Աղջիկներուն պինգը իրականացնում ենք երակայ ծրագրով, բայց ունենք սկզբից գելը, անհետանում պատերմոպրեզին և հանգտացնում ենք սիրա։ Բայց մինչ այդ պետք է դեմքը նախապատրաստելիս, ես դեմքս կանխապատրաստելու եմ այս անգամ այս տվացվելու գերի միջոցով, որ նախատեսված ես գահան երմուշ մաշկի համար, դուք տանը ինչ ունեք, կարող եք դրանավել նախապատրաստել, նախ ընտրելի է փրփուր, ուրեմն լվանում ենք մի հատ փրփուրով կամ գելով, ու հետո քայքայ ձեզ կներկասնեմ արդեն ինչ պետք անել, որպեսզի ձեր դեմքը նորից պայծառանա, թարմանա և մաշկը վերափոխվի։ Դեմքի պիլինգի համար շատ կարևոր է դեմքի նախապատրաստումը։ Այս անգամ ես կքսեմ այս գելը եւ կլվանամ, որից հետո առաջին քայլը դա գելն է, քիմիական գելը, որը հիմնականում կազմված է ամինաթթուներից եւ կատնային թթուներից։ Ժամանակին Կլեոպատրան կատնային լոգանքեր ընդունում եւ հենց դա էր նպաստում նրա գեղեցկության երկարատև պահպանմանը։ Մենք մի լավ տրորում ենք, մի մոտ 5 րոպե։ Խնդրահարույց հատվածները ամենաշատն ենք տրորում, սա առաջին շերտով մաքրում է դեմքը։ Կարող եք թեթև ծակծկոց նկատել, բայց վախենալ պետք չէ։ Երկրորդ քայլը լվանալուց հետո իհարկե մենք օգտագործում ենք միկրոդերմաբրազիան, որը առաջին քայլից հետո մնացած կոպիտ ասած կեղտն է մաքրում աչքի վրա։ Սա ամենափոքր ծակոտիները լիարժեք մաքրում է, էլի խնդրահարույց հատվածները շատ լավ պետք է տրորենք, որպեսզի ներդեմքը փայլի։ Այս պինինգից հետո շատ հազվադեպ է լինում, որ կարա ալերգիա առաջանա, շատ հազվադեպ, նման դեպքերում էլ ուղղակի պետք է լվանալ և անմիջապես օգտագործել երրորդ քայլի կրեմը, որը հենց հանգստացնող էֆեկտ ունի։ Մի լավ տրորելուց հետո նորից տաք ջրով լվանում ենք և կսում ենք երրորդ քայլը, դա հանգստացնող կրեմն է, որը կարող եք նույնիսկ նաև պայմաններում վառածներ համար օգտագործեն։ Ինձ թվում է արդեն այս կադրում դուք տեսնում եք իմ դեմքի մաքրության աստիճանը, կրեմը քսելուց հետո դեմքս կհանգստանա, եթե դուք պետք է տեղ գնաք եւ պետք է շպարվեք, հանգիստ կարող եք շպարվել եւ գնալ ձեր առիթին։